Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Ես սա պահեցի, որ չի Նարայի փոխարեն, հա, գրեմ, Նարայի պապան հիվանդ է։ Ոնիսի փոխարեն կարող են։ Ինքը չի կարող գալ էլ, ում համար որ ես անում եմ, որովհետև պապայի Ազգի համար։ Սա կարող է թռչի ձևից։ Անուն ազգանունը կգրեք, թե չէ։ Անուն ազգանունը։ Որ ստորագրեք, կարող է հավես դառնա։ Ոնց ուզում եք։ Հələ պիտի անուն ազգանունն էլ լրացվի ով ինձ։ Ես ինձ եմ տալ։ Գնաք մենք որ ստորագրահավաքներին կարել անուն ազգանուն, անուն, հասցե։ Ներողություն, կասեք ինչու չեք վստահում այսօրվա իշխանություններին։ Տիկին Գիպնարաջան, ինչու վստահենք։ Ինչին վստահ։ Վստահելու տեղ չի թողել, որ վստահենք։ Ինքը եկավ իշխանության այնքան սուտ խոստումներով, նախկիններին քավության նոխազ դարձնելով, թալանչիներ են, կեղեքիչներ են, ինքը դարձավ ամենամեծ թալանչին, մի տարբերությամբ, որ ինքը նաև սկսեց հայրենիք հանձնել։ Մի ամբողջ Ղարաբաղ դրախտավայր հայրենիք կուլ տվեց Ադրբեջանի հետ միասին, ու այսօր մեր պետականությունն է վտանգված, Մայր Հայաստանն է կորստի, մեր պետականությունը կորստի առաջ է կանգնված։ Դրա համար պիտի իհարկե անվստահություն հայտնենք։ Եթե այսօր դրված է սահմանադրություն փոխելու հարցը, եթե այսօր դրված է մեր հայցերը միջազգային ատյաններից հետ կանչելու հարցը, եւ դրա դիմաց մնացածները չեմ թվարկում, դրա դիմաց ոչ մի պահանջ, նույնիսկ գերիների վերադարձի մասին խոսք չկա։ Ինչ է նշանակում։ Նշանակում է այսօր նստած են մեր երկրի ներսում թշնամի իշխանավորները։ Դրա համար էլ անվստահություն ենք հայտնում։ Բայց ասում են թալանը, թալանածը, որ 30 տարի թալանեն են, հետ են բերում, հատիկ առ հատիկ չեք տեսնում, Դա դատարանի մանիպուլյացիա է, ոչ մի բան չի վերադարձել, ոչ մի բան չի կարողանում հաստատել, թալանված է, թող դատի տան, թող ապացուցեն, որ թալանել է։ Իսկ իր արածները, իր թալանածները միանգամայն հայտնի է, բոլորիս աչքի առաջ է դա կատարվում։ Ես կարող եմ մի բան ավելացնել։ Գիտեք ինչու չեմ վստահում։ Ես ժամանակին իմ աշակերտին էլ ասել եմ հետևյալը. դուրս ես գալիս կյանքի լայն ճանապարհ, կյանքի բոլոր ծալքերը բացելու է քո առաջ, հիշիր, հայ աշակերտ։ Թուրքին հաշվերուկներում հանդիպես, լայն ճանապարհներին, քաղաքակիրթ դահլիճներում, թե ամբիոնների մոտ, հագին ֆրակ լինի, թե սմոքինգ, չմոռանաս, միջինը թուրք է, ու նա մեր թշնամին է։ Չեն կարող, ժողովուրդ, աչքերդ բաց, երկիր են կորցնում ամբողջովին, մենք կորում ենք։